Շնորհակալ եմ հարցի համար։ Եվ ասեմ, որ 2020 թվականի հուլիսի Տավուշի դեպքերից հետո ամբողջ բանակը բերված է եղել ուժեղացված ծառայության, եւ դա փաստ է, այսինքն հասկանալի է, որ այդ պայմաններում չէր կարող հակառակը լինել։ Երկրորդը, ուրեմն երբ որ ասում եք բանկեր են գալիս եւ այլն եւ այլն, ուրեմն մի քանի անգամ այդ թեմայով քննարկումներ ենք ունեցել եւ գլխավոր շտաբում ինձ զեկուցվել է, որ ընդհանուր առմամբ առաջնագծի մոտ Ադրբեջանը ունի այնքան ուժեր կուտակած, որ ցանկացած պահի կարող է իրականացնել հարձակում։ Այսինքն, գործնականում այդ հարվածները հասցնելու համար մեծ զորաշարժեր անելու անհրաժեշտություն չկա։ Եվ երրորդը, ելեմ ասում, տեղեկությունները եղել են միշտ եւ տեղեկությունները անցրել են ֆիլտրերով, եւ ես լսել եմ նաեւ մեր պաշտպանության նախարարության եւ գլխավոր շտաբի գնահատականը, թե ի վերջո ինչ պետք է, ինչպես պետք է վերաբերվել այդ տեղեկություններին եւ ինչ է այդ ամենը նշանակում։ Ինչ վերաբերվում է Ղարաբաղի բանակցությունների սեղանից դուրս թողնելու մասին հարցին, ուրեմն իմ տվյալներով Ղարաբաղյան կարգավորման շուրջ վերջին երակողմ հանդիպումը եղել է ոչ թե ձեր նշած 96 թվականին, այլ 97 թվականի ապրիլին, եւ նաեւ պիտի արձանագրեմ, որ այն, որ Ղարաբաղ բանակցային սեղանից դուրս է թողնվել Ռոբերտ Քոչարյանի օրոք եւ նրա կողմից, հենց ինքն է վկայել 2004 թվականի ապրիլի 3-ին գոլս Արմենի թերթի տված ընթերցողների հարցերին պատասխանելիս։ Ես այս ամբյոնից մի քանի անգամ մեջբերել եմ, հիմա էլ կմեջբերեմ։ Տպավորություն էր ստեղծվել, որ Հայաստանը պատրաստ է կարգավորման ցանկացած ձևի, բայց խնդիրը Ղարաբաղն է, ավելի ճիշտ Ղարաբաղի ղեկավարությունը։ Հարցեր առաջանում, միթե Հայաստանը ի վիճակի չէ իրենից Ղարաբաղի ակնհայտ կախվածության պայմաններում ճնշում գործադրել և ստիպել համաձայնել այս կամ այն դիրքորոշման հետ։ Ես առաջարկել եմ փոխել այդ տեսակետը և փորձել Հայաստանի ռեսուրսը օգտագործել հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ սեփական դիրքորոշումը և մոտեցումները մշակելու համար։ Այսինքն, ոչ թե մենք համաձայն ենք կարգավորման ցանկացած ձևի, որին կհամաձայնի Ղարաբաղը, այլ մենք ունենք սեփական դիրքորոշում և պատրաստ ենք այն պնդել։ Իմ ընտրվելուց հետո ես այդպես էլ արեցի։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բեռնար Ֆասին 2009 թվականի հոկտեմբերի 2-ին Ստեփանակերտ այցելության ընթացքում ասել էր, Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցությունը ժամանակին դադարեցրել է հայկական կողմի որոշմամբ։ Նույն նմանատիպ հայտարարություն արել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը 2019 թվականի նոյեմբերին Հայաստանում Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ տեղի ունեցած համատեղ ասուլիսի ընթացքում։ Արձագանք։ Շնորհակալություն։ Նախ կցանկանամ արձագանքել առաջին հատվածին։ Դուք ասում եք, որ սեպտեմբերի 25-ին եղել է տեղեկությունը և որոշակի ֆիլտրում է անցել։ Հարցս բավականին ուղիղ տամ, այդ ֆիլտրման գործընթացում բացի ԳՇ-ից և այլ հենց զինվորական մարմիններից, այլ պաշտոնատարանց մասնակից եղել է թե ոչ, ենթադրենք զինվորական, բայց ոչ ԳՇ-ի կազմում հանդես եկող։ Երկրորդը, ինչպես է ստացվել, որ պաշտպանության բանակում, սա ի դեպ փաստ է, սրա մասին բոլորն են խոսում, պաշտպանության բանակում այդ թիվ մեկ տագնապ, ամենայն կարելի ասել ինտենսիվ վիճակը նույն այդ սեպտեմբերի 25-ի տեղեկությունից հետո չի եղել, այսինքն կարող է ֆիլտրման արդյունքում հերքվել դա, թե ոչ, և վերջում ուղղակի ձեր վկայակոչած տեղեկատվությամբ չստացվեց, որ հենց երկրորդ նախագահի պաշտոնավարման ժամանակ է Արցախը բանակցային գործընթացից դուրս մնացել։ Ավելին ասեմ, իմ կողմից վկայակոչած օրը, դա ԵԱԿ-ը Մինսկի նախագահության ձևաչափով վերջին հանդիպումներ իմ տեղեկություններով, հնարավոր է նաև իմ տեղեկությունը սխալ լինի, բայց ամեն դեպքում պնդում եմ, և վերջում մի բան եմ, շատ ուղիղ եմ ուզում ասել պարոն Փաշինյան։ Դուք ասում էիք Արցախը Հայաստանը և վերջ։ Դուք այդ ժամանակ գիտեիք 2010 թվականի վարչատարածքային բաժանման մասին ոչինչի մասին, օրենքի մասին, թե ոչ, թե այդ ժամանակ, որ ասում էիք վերապահում էիք ուզում անել այդ վատ վարչատարածքային բաժանման մասին օրենքից, որը ոչ մի կապ չունի պետական սահմանի հետ։
Yes, Uzmem, I think Antat Tarbe Versanero Hartsevor Talisek. I yet be Matsag war espessa, yet be Matsag, isk of car, iske of mata inch nakatunek, I think inche kuzum parzel. I think inche kuzum parzel, etimuzum haskam, send not isk inch yeha, I think inche kuzum asek. How long come Harselik? How long come Patashanelen? Sensel, I is car watch Zimvorakan, Mart or Eka Harse Talisek in Chiamar. I think Gidekinch, Dukechek Haskanum in Chek Hartsnum, the power to next Texum and Hortavot Taikutsun Rektirapetum, or Caravarutsun, I desvartsun, Barun Ekaselu, Nektaikutsun, Batsaitek. Ele Masumura Hink Milartano says Hichigal is mystery. Banu nekasli gun mekstegan degasun ban 5 miliard tavin tsakhetin aran yes el asmem tsakhognel ek duk davachannel ek duk kapitulantnel ek duk u petken mi kapatsutsenk el inch a yegel et khortavor hartsere ba isk et momentin harapetutsyan hraparakov degin jiguli amtsav te chamtsav iharke zer asats harts e eta inch inch ek nakati unenum Inch ek naka, inch ek aknar kum. Iske zamanak der shefi hashvin kani million dollar pokar. Ait nuinora. Karak patashanek es hartsin. Is da azniv yeganakov er ashghatel, te gogatsel er banakits. Is vortineri hashivnerin, inchkan pokar. Dollarov er te evrov er es pokes karoga. Am 25-ին դրամը, քանի դրամ են դոլար սարքել իրանք իրանց եկամուտներից։ Ունի դրամարել դատախազությունը համապատասխան տեղում այդ բոլոր հարցերը քննում են։ Հաստանի Հարցը տես տվեք, ասեք անվտանգության խորհրդի նիստ եղել է, թե չի եղել։ Լավ, ժողովուրդ հասկացա, բայց դալիճից բղավելը միատ 1 2 3 4, հետո պարոն Վարդանյան, անընդհատ ժամացույցին մի ցույց տվեք, ժամացույցն էլ եմ տենում, ձեր գործընկերների նաև ձեր ժամը անցնելն էլ եմ տենում։ Իմ խնդիրը ազգային ժողովի նիստը բնականոն ապահովելն է, եւ որպեսզի որևիցե հարց ու պատասխան չմնա, եւ ես ձեր գործընկերներին, ձեզ բազմաթիվ պարոն Սուքյասյան, մի վարկյան Ձեր գործընկերներին ձեզ բազմաթիվ անգամ ժամանակ անցնելուց նույնիսկ պարոն Վարդևանյանը այս հարցը տալուց ժամանակ անցավ անընդհատ պետք չի ինձ ժամացույց ցույց տալ ես ժամացույցին եմ տերապետում օրենքին էլ շնորհակալություն